Հանուն հոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Փառք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, այս սքանչելի օրվա համար, այս տերունական, այս սքանչելի իր խոսքը դարձյալ լսելու համար, ինչ լավա, որ Աստված չի նայում ոչ մեկի տարիքին և ամեն ժամանակ ինքը միշտ իր խոսքը հայտնում ա մեզ։ Սքանչելի բան ասա, սիրելիներ։ Այսօր գիտեք, ամբողջ աշխարհում տոնում են մեծահասակների ծերերի միջազգային օր, չէ՞, երևի այսօրնա, որ դուք շատ ուրախ եք, ասում եք, ինչ լավա, մեզ էլ են հիշում։ Ես այսօր ուզում եմ, որ նաև տեսնենք, թե Աստված էլ ա մեզ հիշում և Աստված այսօր ինչ խրատ ա տալիս մեզ, սիրելի մեծահասակներ։ Ես ուզում եմ, որ մենք կարողանանք անկախ նրանից, որ տարիքում ենք, ինչ վիճակում ենք, մենք միշտ Աստծո խոսքը լսենք, միշտ մեր ականջը դեպի Տիրոջը դարձնենք, սիրելիներ։ Այսօր պետք է կարդանք Տիտոսի թղթից, բայց մինչև կարդալ Աստծո խոսքը մի հետաքրքիր վկայություն եմ ուզում ձեզ պատմեմ, դրանով սկսենք։ Մի ընտանիք ա լինում, սիրելիներ, շատ բարեպաշտ հավատացյալ ընտանիք են, և այս տան մեծը ամեն անգամ իր զավակներին, իր թոռներին հավաքելով իր շուրջը, միշտ Աստծո խոսքն ա կարդում, Աստծո խոսքով կրատում ա, և օրերից մի օր, մինչև սրանք տուն պետք ա գան, հանկարծ սրանց տուն մի հանցագործ ա մտնում, և այս գողը, երբ որ մտնում ա իրենց տուն, չի հասցնում ինչ-որ բան գողանա, այդ պահին տան տերերը մտնում են ներս, և սովորության համաձայն այս գողը այդ պահին արագ թաքնվում ա մահճակալի տակ ու հետաքրքիր բան ա տեղի ունենում։ Այս տան տերերը իրենց սովորության համաձայն հավաքվում են ընտանիքով և հենց իրենց պապն էլ նստում ա ճիշտ այն մահճակալին, որտեղ այս հանցագործն ա թաքնված ու աղոթք են անում ընտանիքով։ Եվ ասում ա այս ավազակը այդ անկողնու մահճակալի տակից, լսելով այս աղոթքը, ասում ա, այս ինչ վստահ, այս ինչ մոտիկ հարաբերություն կարա մարդ ունենա Աստծո հետ, այս մարդը ով ա, որ սենց Աստծուն դիմում ա, կարողանում ա աղոթի, և երբ որ աղոթք են անում, գնում են քնելու, ամեն ինչ դադարում ա, այս հանցագործը մահճակալի տակից դուրս ա գալիս, սարսափած, դողը ընկած ջանը, ասում ա, ոնց թե, ոչ մի բան տնից չի տանում, միայն այդ Աստվածաշունչը վերցրած փախնում ա, տնից հեռանում ա, անցնում ա ամիսներ, այս մարդը սկսում ա Աստծո խոսքը կարդալ, որ ասում ա, այս ինչ Աստված ա, որ սրանք կարողանում են այդ Աստծո հետ խոսալ։ Եվ ամիսներ հետո այս մարդը դարձի ա գալիս, ապաշխարում ա, և օրերից մի օր այդ գիրքը վերցրած հետ ա գալիս այդ տուն, և տան տիրոջը այդ մարդուն պատմում ա իր վկայությունը, որ ես այս մարդն էի, այս ձևով ես գողացել եմ ձեր գիրքը, ու ես հիմա Աստծուն եմ դարձել։ Եվ ճիշտ հենց այդ նույն սենյակի մեջ այդ մարդը և այդ դարձի եկած գողը աղոթք են անում, փառք են տալիս Հիսուսին, որ Աստված մի հոգու կյանքն էլ փրկեց։ Երբ որ այս վկայությունը ես կարդացի, շատ ուրախացա ու տեսա, որ ինչքան լավ ա, որ երբ որ նայում ենք մեր մարդկային կյանքին, ինչն ա հետաքրքիր, ինչքան մարդը մեծանա, ինչքան մարդը տարեց ա դառնում, այնքան ինքը ամեն ինչի մեջ պետք ա կատարելա գործվի, չէ՞, տենց ա, թե չէ։ Երեխան դեռ ամեն ինչ չի կարողանում, միայն հասուն մարդիկ, միայն տարեց մարդիկ են իրանց կյանքի ընթացքում, երբ որ ճիշտ են մեծանում, երբ որ ճիշտ են ապրում, իրանք ավելի պետք ա հասուն լինեն։ Եթե այս տրամաբանությամբ շարժվենք, եկեղեցում էլ պետք ա Աստծո խոսքը ովքեր լավ իմանան, մեծերը, տարեցները, չէ՞, այդպես չի։ Ինչքան, եթե նայենք այս տրամաբանությամբ, բայց շատ կարևոր ա, որ մենք այսօր ինչ վիճակի մեջ ենք, մենք այսօր ինչպես ենք թույլ տալիս, որ Աստված մեր կյանքից ներս գործի, ինչքանով ենք մենք թույլ տալիս անկախ մեր տարիքից, անկախ մեր սեռից, տեսնելով, թե Աստված մեզ ինչպես է խրատում։ Եվ այսօր պետք է կարդանք, ինչպես շեշտեցի Տիտոսի Պողոս առաքյալի թուղթը Տիտոսին, երկրորդ գլուխ առաջի տնից։ Հանուն հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Իսկ դու խոսիր այն, ինչ վայել է ողջամիտ վարդապետությանը, որ տարեց մարդիկ զգաստ լինեն, ծանրաբարով, խոհեմ, հավատի մեջ ողջամիտ, սիրող և համբերատար, նույնպես տարեց կանայք սրբավայել վարմունք ունենան, ոչ բանսարկու,
ոչ գինեսեր, այլ բարի խրատ տվող, որպեսի երիտասարդ կանանց սովորեցնեն սիրել իրենց ամուսիններին, սիրել իրենց երեխաներին, լինել խոհեմ, մաքրաբարով, տնարար, բարեգործ, իրենց ամուսիններին հնազանդ, որպեսի Աստծո խոսքը չհայհոյվի։ Ինչ հետաքրքիր բան է, սիրելիներ։ Ահա Աստծո ողջամիտ վարդապետությունը, գրավոր տեսքով։ Աստծո խոսքը Աստծո ողջամիտ վարդապետությունն է։ Երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, եւ ճիշտ այսպես հետաքրքիր է, որ Պողոս առաքյալը այս նամակը Տիտոսին գրելով բացատրում է ավելի կոնկրետ, որն է ողջամիտ վարդապետությունը, ինչ պետք է ես անեմ, ինչպես պետք է ես հասկանամ դա։ Ու հետաքրքիր ձևով է սկսում ողջամիտ վարդապետությունը, շեշտելով, որ տարեց մարդիկ զգաս լինեն։ Ինչ է նշանակում տարեց մարդիկ զգաս լինեն։ Այսօր մարդ ինչքան ծերանում է, որ նայ ավելի այսպես թեքվում է, չէ՞, ճկվում է, խոնարհվում է, ավելի չի կարա զգաս տանի, չէ՞, հազվագյուտ տարեց մարդ կտեսներ, որ զգաս տա քայլում, զգաս տա կանգնում։ Բայց այստեղ ինձ զգաստության մասին է խոսում, սիրելիներ, ամենաառաջինը մարդու ներաշխարը, որ միր զգաս լինի։ Ինչ է զգաստությունը? Ամեն պահի ուշադիր լինել, ականջը միշտ Աստծուն հառած պահել։ Մեզ թվում է, որ ինչքան մարդը մեծանում է, այնքան հիշողությունն է կորում, այնքան մարդը կարա անլուրջ նայի շատ բաների մեջ, այսպես չի։ Եվ եթե ուշադիր եք, ասում է, սովորեցրա, որ զգաստ լինեն, լինեն։ Սա ուղված է ամեն մեկիս, մենք պետք է աշխատենք մեր վրա, որ զգաստ լինեն։ Ես չեմ կարա ստիպեմ, որ իմ քույրը, իմ եղբայրը զգաստ լինի։ Ես կարամ ասեմ, բայց ամեն մարդ ինքը պետք է իր վրա աշխատի, ամեն մարդ ինքը պետք է Աստծո առաջ կարողանա այս զգաստությունը ձեռք բերել։ Շատ սքանչելի ասում, ոչ միայն զգաստ լինել, այլ լինել ծանրաբարո և խոհեմ։ Ինչ է նշանակում ծանրաբարո։ Այսօր երբեմն տեսնում ես մարդիկ, տարեց մարդիկ են, շատ թեթևաբարո վարքագիծ ունեն։ Ես մեր բակում մարդիկ կան շատ տարեց, այս երիտասարդների հետ են շփվում ու գիտեք ինչ տհաճ մի երևույթ ես տեսնում, որ այս տարեց մարդը փոխանակ այդ երիտասարդի հետ շփվելուց այս երիտասարդը իրանից սովորի, գիտեք ինչ երևէ, հակառակը, այս մարդը վերանը թեք, հատուկ այդ խոսալու ձևն էր ընդօրինակել, ոնց որ այդ ջահելներն էին, հատուկ ջահելական բաներ էր անում, հետո այս հարց տվեցին, լավ, այս տարիքոտ մարդը ինչու այս ջահելների խելքին ընկել, ուզում էր նմանվեր իրանց համար հեղինակություն դառնար և իրա փոխանակ ծանր դիրքը պահելու, թեթևացը ընկել էր այդ ջահելների մակարդակին և անհամ մարդ էր դարձել։ Ուրեմն մենք ով են լինենք, սիրելիներ, տեսեք Աստծո խոսքը մեզ ասում է զգաս տեղի, ծանրաբարո եղի, ով մեծահասակ մարդ, ես դառնում եմ թեթևաբարո, դառնում եմ թեթև սոլի։ Մեր վարքագիծը լրիվ ուրիշ բան է դառնում։ Եվ շատ հաճախ, երբ որ մենք այս ծանրաբարո դիրքը կորցնում ենք, այս խոհեմությունը կորցնում ենք, հա, ինչ ենք լինում, մենք հեղինակազրկվում ենք, կլինի դա ընտանիքների մեջ, կլինի դա եկեղեցու մեջ, կլինի դա հասարակության մեջ, տարեց մարդկանց Աստված միշտ կոչ է անում, այս է Քրիստոսի վարդապետությունը, որ մենք լինենք ծանրաբարո և լինենք խոհեմ։ Սա չի նշանակում, որ ես տարեց մարդ եմ կամ մի հատ երեխու հետ պետք է խաղամ, ես ասեմ հեռու անցի, մի հատ մեծավարի քեզ պահի, ինչ ա եղել, երեխու հետ խաղա, բա թոռանը թե չխաղաս, այստեղ ուրիշ բանի մասին ասում։ Մենք նաև խոհեմ պետք է լինենք, քայլեր կա, որ մեր ընտանիքի մեջ տեսնում ենք մեղքի ա տանում, ես եմ այդ մարդը, որ պետք է դեմ առնեմ, ես եմ այդ մարդը, որ պետք է արգելք դնեմ, թույլ չտամ, որ այդ մեղքը իմ ընտանիքի մեջ, իմ հասարակության մեջ, իմ եկեղեցու մեջ այդ մեղքը գլուխ բարձրացնի։ Քանի որպես մեծահասակ ես ավելի խոհեմ պետք է լինեմ։ Շարունակելով ասում է, հավատի մեջ ողջամիտ, սիրով և համբերատար։ Ինչ սքանչելի բաներ ասա, ինչ սքանչելի հատկանիշներ ա, որ տարեց քրիստոնյա մարդը, եթե այս հատկանիշներով քայլի, ինչ օրինակելի մարդ կդառնա։ Որ երիտասարդը չի ուզենա այս տեսակ մեծահասակի հետ շփվի։
Որ ընտանիքի մեջ այս տեսակ մեծահասակ ունենա մարդը եւ կարողա հանկարծ անտեսի։ Ես հիշում եմ փոքր էի, հենց չարություն է անում, իմ թաքնվելու տեղը տատիս հետևն էր, մեջքի հետևը։ Հենց մի վատ բան է անում, մամաս ձայնը բարձրացնում էր, տեղ ունեի։ Մաղճակալի տակ հասնում էին, եթե դուրս էր չգայի, ինչ-որ բանով կարում էին ինձ հասնեին, հա, բայց տատիկի հետևը, որ թաքնվում է, տատս թևերը բացում էր, լավ ասում էր, երեխեն ոչինչ, մի ծեցի, բան չի անի, ու ամենաապահով տեղը տատիի մոտ էր։ Մի քիչ արխային էի ընկնում, հենց վատ բան է անում, գիտեի տատին կա, բայց որ տատին հանկարծ տանը չէր լինում, ուր փախնես, ինչ անես, ինչևից է։ Շատ կարևոր է այս հավատի մեջ նաև ողջամիտ լինելը, սիրով և համբերատար լինելը։ Ամեն անգամ սիրելի տարեց քույրեր և եղբայրներ, հոգևոր կյանքի մեջ տարբեր հոգևոր ալիքներ են գալիս։ Մեկ էլ կտեսնես ինչ, տարիներով Քրիստոսի խոսքը լսող, տարիներով եկեղեցի հաճախող քույրը մոտենում և մի հետարքիր բան ասում։ Բայց ախր սա ոնց կլինի։ Բայց այս մարդիկ սենց ասեցին, մի այնպիսի բաներ են ասում, սիրելիներ, որ իրա տարիքի համեմատ կամ իրա Աստծուն ճանաչելու այս ամբողջ իրա կյանքի այս ոնց որ անցած ճանապարհի համեմատ, կարծես թե վայել հարց չի սա։ Այսինքն մարդը տարիներով կարա Աստծուն մոտենա, մազերն էր սպիտակացնի, բայց ինչ լինի, սիրելիներ, ինչ ասում, հավատի մեջ ողջամիտ չլինի։ Տատանվող հավատ ունենա, ուրիշ հավատ ունենա, մարդը մի բան ասի ավետարանից դուրս, էդի ավելի հեշտ ընդունի, քան ձեն ինչ-որ իրան տարիներով Աստծո խոսքը ասում։ Տեսեք ինչքան կարևոր է հավատի մեջ ինչ լինել, ողջամիտ լինել, հավատի մեջ մնալ կայուն, չփոփոխվել, հաստատական մնալ Հիսուս Քրիստոս բեմի վրա, և ոչ միայն այդքանը, ասում է նաև սիրով և համբերատար։ Սիրով և համբերատար։ Մեծերը երբեմն շատ անհամբերատար են լինում, բայց Աստված իմանալով կոչ է անում, ասում է համբերատար եղ, համբերատար և սիրով։ Դրա համար մեծահասակները, երբ որ թորնիկներ են ունենում, ոնց որ իրանց այդ մնացած կյանքի այդ օրերը կարծես թե կապում են այդ թորնիկների հետ, իրանց սերը գուրգուրան ավելի են ուզում իրանց նվիրած լինել, բայց իրականում բոլորն էլ կարիք ունեն այդ սիրով, պետք է և իրա երեխաներին, և իրա թորներին, բոլորին էլ այդ սերը պետք է բաժնեցի։ Եվ ասելով, շարունակելով ասում է, նույնպես տարեց կանայք, Աստծո խոսքը անցնում է կանանց, ինչ ասում, սրբավայել վարմունք ունենան, շեշտում է, ոչ բանսարկու, ոչ գինեսեր, այլ բարի խրատ տվող, ոչ բանսարկու, ոչ գինեսեր, այլ բարի խրատ տվող։ Հետարքիրը, ինչքան կանայք մեծանում են, այդպես ամեն տեղ կա, չգիտեմ ձեր թաղերում ինչպես է, թե չէ, մեր օրինակ մեր շենքում մարդիկ կան առավոտչու, տատիներով հավաքվում են իրար գլխի, գնաց Երուսաղեմ, այսինչ մուտքի, այսինչ մարդը, այսինչը բերեց, աղջի լսեցիր, այն ինչը, այսինչը, իրանց ամբողջ գործը այդ ժամանակ ինչ կատարվել է, ամեն ինչը պետք է տեղյակ լինեն սրանից, բամբասեն նրանից, թեպետ այսօր բամբասանք այնպիսի մի մեղք է դարել, սիրելիներ, որ տղա աղջիկ չի հարցնում, այսօր թե տղամարդիկ են ավելի շատ բամբասում և թե կանայք։ Եվ այս մեղքը այսօր համատարած է, ցավոք սրտի այս մեղքը նաև եկեղեցու մեջ է մտած, այս քույրը տեսնում ես, այն քրոջից է, բամբասում են եղբորից, այն մեկ է, այն մեկից, սենց շինություն չենք ապրի մենք, մենք պետք է կարողանանք Քրիստոսով, ոնց որ Աստծո խոսքն է ասում, սրբավայել վարմունք ունենալ, սրբավայել վարմունքը իրա մեջ այդ տեսակ բաներ չի պարունակում։ Մարդ ինչքան մեծանում է, այնքան իրա կյանքի փորձառությունը, ապրած կյանքը, ամեն ինչը պետք է ինքը ավելի սրբակենցաղ դառնա, ոչ թե ավելի փնթի կենցաղ, այլ սրբակենցաղ։ Աստծո խոսքով նաև մաքրված, Աստծո խոսքով իրա վերանը համեմված, տարիքոտ կանայք կան, նենց անեցքներ են տալի, մարդիկ կան, նենց անեցքներ են տալի, ամաչում ես ուղակի, էլ չեմ ասում ջահել հարսերը կամ մամաները կամ մյուսները։ Ինչ է ասում, սիրելիներ, տարեց կանանց Աստված հետարքիր բան ասում Աստծո խոսքը, ասում է թող իրենք բարի խրատ տվողներ լինեն, որպեսի երիտասարդ կանանց սովորեցնել սիրեն իրենց ամուսիններին, սիրել իրենց երեխաններին։ Շատ կարևոր է այստեղ հերթականությունը,
Չի ասում նախ թող իրանք սովորեն սիրել երեխաներին, հետո ամուսիններին։ Ասում է տարեց կանայք թող սովորացնեն նախ սիրեն այդ ջահել կանանց, որ իրանք սիրեն առաջինը ամուսիններին, հետո երեխաներին։ Ես ընտանիքներ գիտեմ, այդ մաման ընտանիքի կամ բանը ասում է իմ երեխեն իմ աստվածն է, մարդուն գցել է մի կողմ, իմ հույսս միակ նպատակս այս երեխեն է, մարդ դառնա, մարդուցս հույս չունեմ, մարդուց անպատվում, բամբասում, իր ուշք ու միտք երեխեն է, սխալ ճանապարհ ասա, սխալ տեղ կտանի։ Ամենաառաջինը, եթե կինը չի սիրում իր ամուսնուն, ամուսինը կնոջը, այդ երկուսի միջև եղած սերը այդ երեխեն տեսնելու է։ Եթե ես իմ կնոջ հետ լավ օրինակ չեմ, ես իմ երեխուն վաղը որ մեծանամ որպես տարեց մարդ, ինչ տեսակ սիրուց եմ խոսալու։ Ասեմ, աղջիկ ջան, ամուսնուց սիրի, որ իմ աղջիկը հեշտ չի տեսե իր հերը, իր մորը ոնց է սիրում։ Շատ հետաքրքիր է հերթականությունը։ Ասում է թող սովորեցնեն։ Հիմա հարցը հետևյալն է. Եթե տարեց կինը պիտի սովորացնի, ուրեմն ինչ պետք է ունենա։ Աստծո խոսքի հիմքը պետք է ունենա։ Ամբողջ Աստծո խոսքը պետք է ինքը ապրած լինի, իր այդ տարիների մեջ Աստծո խոսքով եփված լինի, որ ինքը կարողանա ճիշտ հրատ տա։ Նայեք մեր ընտանիքների մեջ, մենք երբեմն բաներ ենք ասում ավետարանին հակառակ, մեր հարցներին, մեր երեխեքին, նրանք էլ կներեք, շատ բաներ անտեսում են, արհամարում են մեր խոսքը, ասում են, «Բիձեմ տինս բան ասի, խելքը չի ասնում, հետա մնացը»։ Ու այսպես սկսում են խնդիրները, պրոբլեմները, դժվարությունները մեր ընտանիքի մեջ։ Բայց եթե իմ խրատը Աստծո խոսքով է, ոչ թե իմ հնարածը, ոչ թե իմ կյանքի փորձառությունից ձեռքբերածը, որը կարող է ճիշտ լինի, կարող է սխալ, այլ իմ խրատը լինի Աստծո խոսքը, «Այ աղջիկս, այ որդիս, տես Աստված սենց է ասում, Աստծո խոսքը մեզանից սա է պահանջում»։ Այս ձևով մենք պետք է կրթենք մեր ընտանիքների մեջ։ Սիրել իրենց ամուսիներին, սիրել իրենց երեխաներին, լինեն խոհեմ, մաքրաբարով, տնարար, բարեգործ, իրենց ամուսիներին հնազան, որպեսի Աստծո խոսքը չհայոյվի։ Քանի սսենք այսօր հետամուտ այս խոսքերը կատարելուն, սիրելի տարեց քույրեր, քանի սսենք այսօր ձգտում, որ մեր ընտանիքների մեջ ճիշտ այս ձևով խրատ լինի։ Ինչքան ընտանիքներ այսօր կործանվում են ոչ ճիշտ մեր վարվեցողությունից։ Աղջիկը եկել է, տղուն ամուսնացրել է, ինչ է անում, մի անգամից սկսում է ինչ անել, աշխատել, «Էս ինչ վատ կնիկա, էս ինչը չգիտի, էն ինչը չգիտի»։ Է մարդը օտար ընտանիքը թողել, եկել է նոր ընտանիք։ Դու որպես տարեցքին, քո գործը նա իրան խրատես, «Բալիկ ջան, սա այսպես պետք է լինի, նա այնպես, ամուսնուց սիրի, հարգի, ամուսինը տես է սիրում, մեզ չի սիրում, այսպես պետք է լինի»։ Հիմա կասեք դուք ինձ, «Բա ոնց է, որ խրատում են, բանատեղ չի դնում»։ Ուրեմն ուրիշ ձև պետք է խրատես։ Միանշանակ չի, ընտանիքների մեջ տարբեր տեսակ խնդիրներ կան։ Երբեմն մենք այնքան ենք ասում, դրանով էլ ենք վնասում։ Բաներ կա 1, 2, 3 հարմար պահերի առիթների, ասում ենք մարդը չի լսում, գործնական կյանքով ես պետք է մեծուկ կանեմ, չի աշխատում դա, պետք է քաշվեմ քո կաղոտ կանեմ։ Ինչ որ ձևի հնար պետք է դու գտնես, որովհետև դա քո ընտանիքն է, դու այդ ընտանիքի մեջ ես։ Ես չեմ կարա գամ մտնեմ այդտեղ։ Սուրբ Հոգին Աստվածը, երբ որ մենք աղոթում ենք այդ իրավիճակի մեջ, ինքը մեզ հարցի լուծումներ է տալիս, որ ոչ մեկի չի ասել դա։ Երկուսս էլ նույն դժվարությունը ունենք մեր տան մեջ, Աստված կարա քեզ այլ ձևով միջամտի, ինձ ուրիշ ձևով։ Բայց եթե այն փորձառությունը, որ ես ունեմ, շատ հաճախ, դա քեզ պատմեմ, դու գնաս տարածի նույնությամբ անես, կարողա չօգնի։ Շատ կարևոր է լսել Աստծո ձայնը, սիրելիներ, այդ իրավիճակի մեջ, այդ հանգամանքի մեջ, թե ինչ է ասում Աստված։ Երբեմն հանդիպում ենք տարեց կանանց, որ ոնց որ երեխու նման ուզենա նոր ջահելություն անի։ Մի օր մետրո պետք է նստեր, մետրոյի մոտ ակնոցներ էին վաճառում, գունավոր ակնոցներ, արևային։ Եվ հետևից որ նայեցի այս կնոջը, չմտածեցի, որ տարիքով է, մի զուգված, զարդարված, և մի ջահելական ակնոց էր ընտրել, այդ տղան ասում է, «Մորկուր ջան, մայրիկ ջան, սա ձեզ չի սասի, էլի ձեր տեսքին համահունչ սա է»։ Չէ, ասում է, «Ես պիտի ջահելական լինեմ, ես փոքրուց ջահելություն չեմ արել»։ Ու ինքը այդ ակնոցները գնեց։
Այսինքն այս կապրիզները, այս երեխայական մեր տարիքի հետ այս ծանրաբարո լինելը, հա, այս երբ որ փորձում ենք, սկսում ենք այդ ժայլական բաներ անենք, մենք տեսնում ենք, որ մի քիչ գեղեցիկ չի, մի քիչ վայելուշ չի, հա, սիրելիներ։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ հստակ խրատում է, Աստծո խոսքը մեզ հստակ այս բանը ասում է։ Եվ ուզում եմ հիշենք Աստվածաշնչից նաև Տիմոթեոսին, ով էր Տիմոթեոսը, նայեք հլը, ինչ հզոր դիտան մեկը դարձավ, ինչպես, որովհետև մանկուց իր տատիկն ու մաման իր հետ աշխատում էին։ Մեզ թվում է ի՞նչ է տնային տնտեսուհի, ստից բանը, տատի լինելը տան մեջ ամենաարհամարված պաշտոնն է, մամա լինելը առավել ևս, ոչ սիրելիներ, ամենալավ տղամարդը կնոջից է ծնվում, հիշեք էսի միշտ, ըտես չի, բոլորս էլ կնոջից ենք ծնվել։ Եվ չենք կարող անարգենք, ասենք կինը վատն է, տղամարդն է ճիշտ կամ հակառակը, այս բանը իրավունք չունենք մենք ասենք, բայց ի՞նչն է հետաքրքիր, որ Տիմոթեոսի տատիկն ու մաման մանկուց խրատել են, մանկուց դաստիարակել են։ Եվ մեր ֆունկցիան այսօր սա է, սիրելիներ, որպես տարեց քույրեր, տարեց եղբայրներ, մենք մեր ընտանիքների մեջ, եկեղեցու մեջ բարի խրատ տվող, աջակցող, օգնող, գնացեք տուն, խնդրում եմ, բացեք Տիտոսի թուղթը երկրորդ գլուխ, եւս մեկ անգամ դուք տան ուշադիր կարդացեք, եւ այն ինչ որ ասում է, հատիկ-հատիկ հլը դուրս գրեք, հլը տեսեք ինչքան հետաքրքիր հատկանիշներ է ասում, որ մենք փորձենք այդ հատկանիշները մեր կյանքի մեջ օգտագործենք, ինչքան լավ կլինի։ Հավատացնում եմ ձեզ, երբեմն տարեց մարդիկ մենք թաքնվում ենք մեր տարիքի հետև ու ամեն ինչից հետ ենք քաշվում, ջահել արսայք է թող ինքը անի, աղջիկս ջահելա թող ինքը անի, տղես թող անի, բալավ ես ինչ եմ անում, ոչ աղոթում եմ տունը, ոչ Աստծո խոսք եմ կարդում իմ թոռների համար, ոչ մի բարի գործի մեջ օգտակար, չգիտես ինչի չեմ ուզում լինել կամ ուզում եմ չեն թողնում, ինչ իմանա։ Մենք պետք է ինչ որ ձևով մեր ընտանիքները շենացնենք հենց այդ ձևով, Աստծո խոսքի վրա հենվելով, եւ Աստված ինչ մեզ ասում է, այդ ձևի մեր ընտանիքների մեջ ապրենք, պահենք մեր ընտանիքները։ Ոչ մի բան պետք չի հնարես, արա այն ինչ որ Աստծո խոսքն է քեզ ասում, շատ պարզ պատգամ, շատ պարզ ասում է, եղի քո վրա աշխատի, դարձիր ես մեկը, դարձիր սենց մարդ։ Սովորեցրա, որ ասում է, ջահել արսները ասում է, իրենց ամուսիններին հնազանդ լինել։ Հիմա ո՞նց ենք սովորեցնում, եկեք հիշենք մեր կյանքը, մենք երբեմն մեր ամուսիններին անհնազանդ ենք եղել, հիմա ուզում ենք սովորացնենք, չի լինի։ Ուրեմն ինչքան կարևոր է, որ մենք հիմիկվանից թեկուզ այն շատ այդ ծեր տարիքին էլի որ չենք ասել, հիմա էլ ուշ չի, կարանք շատ բաներ փոխենք։ Վերջերս կարդում էի Սատուր Սունտար Սինքի գիրքը, իր վկայությունները, մի հետաքրքիր վկայություն կար այդտեղ, ուզում եմ պատմեմ։ Այս Սատուրը գնում է, մի մարդ կար, իմաստուն մարդ, եւ այս մարդուն մի հարց է տալի, ասում է, տալիս ասում է, որ այ օրինակ դու ո՞նց կզգայիր, տարիքոտ մարդ ա լինում ես իմաստունը, ասում ա դու ո՞նց կզգայիր, եթե քո աշակերտը երկու հատ միրգ բերի, որից մեկը արդեն լղկած ա, այն մյուսն էլ շատ հարթամ համով միրգ ա, եւ այդ համովը, այդ հարթամը պահի իրան, այդ լղկածը տա քեզ քո աշակերտը, ո՞նց կնայես դրա, ասում ա կվիրավորվեմ, ո՞նց թե, ես իրա ուսուցիչն եմ, ինչու լավը չի տալիս ինձ, ասում ա ճիշտ այդպես էլ Աստված։ Մենք ասում ա ջահել տարիները մենք Աստծուն չենք նվիրում, գալի ծերանում ենք, բանի պետ չենք նոր գնում, ասում ենք Աստված ջան եկել եմ, ըհը, ի՞նչ գիտես արա իմ հետ, մեզ ծեր տարիքում հանձնում ենք Աստծուն, բայց ինչի՞ ջահել տարիքից չենք ուզում Աստծուն ծառայենք, հիմա ամենալավ տարիքն է, հիմիկվանից ծառայենք Աստծուն, հիմիկվանից սիրենք Աստծուն, իր խոսքը հենց այսօրվանից նորից սկսենք մեր մեջ վերաիմաստավորել, վերադասավորել, նորից սկսենք մեր կյանքին ուրիշ աչքերով նայել։ Ամեն օր Աստված որ կյանք է տալիս, ոչ թե տալիս է, որ ուղղակի օդը շնչենք, արտա շնչենք, այլ կյանք է տալիս, որ այսօրվա մեջ էլ մենք փոխվենք, այսօրվա մեջ էլ մենք իրա խոսքով կատարյալ լինենք, սրբվենք, մաքրվենք, սրա համար է թույլ տալիս ապրենք։ Ինչու է այսպես լինեն, ինչու հնազանդ լինեն, որպեսի ասում են Աստծո խոսքը չհայոյվի։ Ինչքան էլ մենք ասենք ես քրիստոնյա եմ, տարիներով եկեղեցի եմ գնում, ես եմ անում, են եմ անում, եթե ես
սրբակեցավ կյանք չունեմ, իմ վարքը Աստծո խոսքի էս ասած հատկանիշներին համահունչ չի, ինչ էլ խրատենք անօգուտ կլինի, Աստծո խոսքը կանպատվի։ Մենք առնում ասում եմ, աղջիկ ջան, լսի մարդուդ, ինքն էլ կշրջվի կասի, դու չէիր, որ Սաղորը հորս կյանքը ուտում էր, ես երեխա է, հիշում եմ, ինչ ես հիմա եկել իմ գլխին քարոզ կարդում, ասել են մեր երեխեքը։ Բայց մենք պետք է կարողանանք դրա տակից դուրս գանք, ոնց, անկեղծ ասելով, որ մենք մեղա ենք գալիս, մենք մեր սխալների համար Աստծուց ներողություն ենք խնդրում, ուզում ենք, որ մենք այսօրվանից սկսած ճիշտ ապրենք, մեր անցած կյանքը, մեր սխալները, մեղքերը, եթե մենք մեղա ենք գալիս, Աստված ջնջում է, հեռացնում է մեզ այդ բաները մեզանից, և մենք պարտավորվածություն ենք զգում Աստծո սիրո առջև, Աստծո առջև խոնարհ սուրբ մի մաքուր կյանք ապրենք, որ գոնե այդ պահից սկսած մարդիկ մեր կյանքը տեսնելով, մեր վարքը տեսնելով Աստծուն մոտենան, իր խոսքը չանպատվի։ Եվ վերջում, սիրելիներ, մի հետաքրքիր տեղ էլ կարդանք Աստվածաշնչից, հա, հիշում եք նաև այդպիսի լավ խրատ տվող կանանցից ովքեր էին, Նոեմին և Հռութը, ինձ սքանչելի ձևով հնազանդ էր Նոեմին, Հռութը, չէ, և Նոեմին էր ինչ խելացի խոհեմ ձևով ամեն բանը դասավորում էր, հասցնում էր, չէ, ինձ սքանչելի օրինակա, սրանք օրինակներ են, որ մենք սովորենք, որ չասենք, այտենց բան չկա, իմ խնդիրը լրիվ ուրիշա, իմ ընտանիքը մի քիչ ուրիշա, սիրելի քույրս, լսում ես ինձ, միշտ ասում ես, իմ պրոբլեմը ուրիշա, այս երկի իմ համար այն ինչ, ամեն մեկինն էլ նույնը, Սատանան ամեն տեղ նույնը, ամեն տեղ, և Աստծուն լսողը ամեն տեղ նույն ձևով պետք է լսի, իր խոսքով, երբ որ ես Աստծուն եմ լսում, ինչ պրոբլեմ էլ ուզում ա լինի, դու Աստծուն լսելով ապրի, ոչ թե ասա, իմ պրոբլեմը ուրիշը, ոչ մեկ ինչ չի հասկանում, իմ դժվարությունը, իմ ցավը ուրիշը, ամեն մեկն էլ իր ցավը ուրիշը, մենք միշտ խոնարհվենք Աստծո առաջ, մենք գալիս ենք, մենք լսում ենք Աստծո խոսքը, բայց միտք չենք առնում, մեր կյանքի մեջ չենք օգտագործում, ընտանիքի մեջ գործնական չենք ապրում, դրա համար փոփոխությունը չենք տեսնում, անհնար է դու գործնական ուզենաս քո տան մեջ մի փոքր բան Աստծո խոսքով շտկես, օրհնությունը չտեսնես, անհնար է, ես չգիտեմ քո ընտանիքի ինչ ձևի է, դու գիտես, և հաջորդ բանը, հաջորդ բանը, լավ, դրա մասին հետո կխոսան, հաջորդ բանը, որ ուզում եմ քարթամ, սիրելիներ, ժողովողի գրքի մեջ է 12-րդ գլուխը, հլը տեսեք, ես իմաստունը ինձ սքանչելի, այսպես նկարագրում է տարեց մարդու վիճակը, վաղճանը և Աստծուն միանալը, հլը տեսեք ինչ հետաքրքիրը ասում, արդ քո առաջին երիտասարդությանդ օրերում հիշիր, քանի դեռ չեն եկել չար օրերը ու չեն հասել այն տարիները, երբ ասելու ես, սրանցից այլևս հաճույք չեմ ստանում, ինչ հետաքրքիրը, Աստծո խոսքը ասում է, քանի դեռ երիտասարդ ես, քանի դեռ չեն խավարել արևը կամ լույսը կամ լուսինն ու աստղերը ու անձրևին չեն հաջորդել ամպերը, այն օրը, երբ տան պահապանները երերան շարժվեն, զորավոր մարդիկ կքելու են, աղացողները դադարելու են, քանի որ փոքրաթիվ են մնացել և պատուհաններից նայողները մտնել են։ Այս ժողովողի գիրքը մի մարդ կար շատ հետաքրքիր էր բացատրում, ես փորձեմ այդ տեսանկյունը ձեզ էլ փոխանցեմ։ Հլը նայեք ինչ է ասում երրորդ համարը, այն օրը, երբ տան պատուհանները երերան, աչքերը սկսում է մարդ ինչքան մեծանում է, ինչ է լինում, սկսում է լավ չտեսնել, զորավոր մարդիկ կքելու են, կքել կռանալու են, հա, ամենաուժեղ մարդն է, տարիքի ժամանակ, տարիքի հետ ինչ ա լինում, կռանում ա, ծերանում ա, աղացողները դադարելու են, քանի որ փոքրաթիվ են մնացել, ատամները սկսում ա թափել մարդի ինչքան մեծանում ա, լավ չի կարում ծամել, հա, և պատուհաններից նայողները մտնում են, ակնոցներ են դնում, աչքերը սկսում ա լավ չտեսնել, ու երբ աղորիքի ձայնը տկարանա, փողոցների դռները փակվելու են, նա թռչնի ձայներից պիտի զարթնի, իսկ
Բոլոր երկու աղջիկները նկում պիտի դառնան։ Ականջները սկսում է լավ չլսել, մեծանում են։ Հետո տարեց մարդիկ ինչ բան ունեն, հենց պարկում են քնելու, միացած շխկոցից, թխկոցից մեկը, հոպ վեր են թռնում, լավ չեն կարում քնեն, հա։ Հետաքրքիր է ասում։ Վախենալու են բարձրությունից, ճանապարհի մեջ վախվխելով են քայլելու։ Նշենին ծաղկելու է ու մորեխը ծանրություն է համարվելու։ Ախորժակը փակվելու է, քանի որ մարդ իր հավիտենական տունն է գնալու ու լացողները շրջելու են փողոցներում։ Ինչ հետաքրքիր է, նայեք, վախենալու է բարձրությունից։ Տարեց մարդիկ հանկարծ մի փոքր փոսել են տեսնում, չէ՞, շատ անգամ թորները, տատու հետ երբ որ քայլում են, թորը տեսնում ես այդքան տեղը հոպ թռնում է ու ծիծաղում է տատու վրա, որ տատը վախենում է, ոտը մի քայլ առաջ դնի, հա, վախվխալով է քայլում։ Եվ ասում է, անտը պահերա լինում, չէ՞, որ տունը մենակ են լինում, մի շխկոցից, մի թխկոցից վրաս վան է լինում, չէ՞, վեր են թռնում, վախենում են։ Բայց երբեմն ոչ միշտ ասենց ենում, տատիներ կան, քաջ են, խիզախ են, դրանից մեկ իմ տատիներ, շատ այդպես տարիքոտ տատեր, բայց շատ համարձակ էր, քաղաքի տատիս ավելի համարձակ էր, քան գյուղի տատիս, գյուղի տատիս մի քիչ միամիտ, այդպիսի մարդ էր, բայց քաղաքի տատին զարգացած եւ այլն, սենց վրյոմներ գիտեր։ Եվ ինչ է ասում։ Ախորժակը փակվելու է, քանի որ մարդ իր հավիտենական տունն է գնալու։ Ծերեր ինչքան մեծանում են, ախորժակ չեն ունենում, ամեն ինչ ուտեն, ինչ որ բաներ անեն, հա։ Եվ ասում է, ամեն մարդ իր հավիտենական տունն է գնում ու լացողները շրջելու են փողոցներում, հա, արդեն ոնց որ թաղման արարողությունն է, կոպիտ ասած։ Դեր արծաթա թելը չփոկած, ոսկե բաժակը չկտրած, Սափորի աղբյուրի մոտ չփշրած ու ջրորի վրա ճախարակը չկոտրած, հա, այն ժամանակ հողը գետին է վերադառնալու, ինչպես որ էր, ու հոգին Աստծո մոտ է վերադառնալու, որ տվել էր այն։ Ուրեմն տեսնում ենք, որ ինչ հետաքրքիր է, ժողովողի գիրքը ներկայացնում է մարդու ծերությունը, հա, քիչ-քիչ մարդը մոտենում, ծերանում, եւ այդ ոսկի թելը ի՞նչն է, իր սրտի կանգնա, այդ Սափորը մեր մարմինն է, որ ի՞նչ ա լինում, մարդը մահանում ա ու մահից հետո ի՞նչ ա լինում, ասում ա հոգին առաջվա եղածի պես ուր ա գնում, Աստծո մոտ ա գնում, մարմինն էլ հողին ա դառնում, Աստված էր տվել, Աստված էր տանում ա։ Եվ ամեն անգամ մենք ինչքան ծերանում ենք, ինչքան մենք մոտենում ենք այս ծերությանը, մենք այս բանը միշտ հիշենք, որ մենք մի օր կանգնելու ենք Աստծո առաջ, ուզենք չուզենք մենք ծերանալու ենք, մոտենալու ենք Աստծուն։ Եվ շատ լավա, որ հիմիկվանից մենք պատրաստվենք, որպեսի մոտենանք այդ Աստծո առջև կանգնելուց չամաչենք, սիրելիներ։ Ինչքան էլ այսօր նայում ես, մի զազրելի եւ տարօրինակ սերիալներ ա հեռուստացույցը հեղեղել, անիմաստ մի բան, թե ինչպես են տարեց մարդիկ իրանց ձգում, պլաստիկ վիրահատություններ անում, չգիտեմ, քսվում, ներկվում, մազերը եւ այլն, դառնում են 18 տարեկան եւ մտածում են իրանք այդպես էլ միշտ ջահել, գրավիչ, վայելուչ պետքա լինեն։ Բայց այտենց չի, ինչ կան էլ սիրունանաս, մի օր ծերես, միևնույնա ծերես, միևնույնա մահանալու ես։ Եվ վերջի դեպքներ պատմեմ, վերջերս որ Ուկրաինա են գնացել, ըստ իմ սովորության համաձայն, որ մեծերին տեսնում եմ ինչ որ բանով, որ օգնեմ եւ այլն, եւ մի օր գնացել ենք Ուկրաինա, մի խանութ ենք մտել, որ ինչ որ բան նայեն, դուրս գալուց դուրը բացեցի, որ դուրս գա, մի տարիքոտ կին, տատի էր էլի, տարիքոտ տատի, հիմա դուրը բացեցի, ասի Պրախադիցե բաբուշկա, էսի մի բարկացավ, տղա ջան, ես քեզ ի՞նչ բաբուշկա, կեթաս քո տատին կասես բաբուշկա, այ քեզ բան, ասի բա ի՞նչ ասեմ, ես քո համար ժենշինա եմ, կին եմ, տատի չեմ, հա, ասի կներես, լավ, տատի չես, կին ես, եվ այլ, ինչ եմ էսի ասում, մարդիկ կան, ամաչում են, որ ինքը տատի ա, ասում են, կամ ջահել տատիներ են, չէ լինում թորան հետ, ասում ես, վայ, աշկտուս տատի դարձար, վայ, աղջի ինձ տատի մի ասեք, ես հլը ջահել եմ, բայ ինչ ասեմ, բա ում են տատի ասում, կներեք, մի քիչ սենց ինչ-որ իրավիճակները անկապ խառնվում, փոխվում են, չէ, բայց մենք պետք է ինչ անենք, Աստծո խոսքին միշտ նայենք, սիրելիներ, պատման չկա, տատի լինելը մեր կյանքի ամենավերջի փուլն է,
Պապի լինելը մեր կյանքի ամենավերջի փուլն է, ինչի, որովհետև հասունացած քո տարիների փորձը, Աստուն քո տված կյանքը ամեն ինչով դու ինչ ես անում, փոխանցում ես քո սերունդների։ Այսօր շատ ջահելներ են երանի կարողատան, որ հասնեն տատու պապու տարիքին, նայում ես ինչքան ջահելներ են մահանում։ Մենք ծիծաղում ենք մեծերի վրա, բայց Աստված չանի, տարիքին էլ կարողա չհասնենք։ Այս էլ մյուս բարդությունն է։ Ամեն դեպքում Տերը թողորդնի բոլորիս, սիրելի մեծահասակ քույրեր, եղբայրներ, թող Աստված ձեր կյանքը Քրիստոսով ավելի օրհնաբերանի, որ ինչքան էլ մեծանաք Աստծո առջև, միշտ իրոք Աստծո խոսքով բարի խրատվողներ, բարի օրինակ լինողներ լինեք, թե եկեղեցու մեջ, թե ընտանիքի մեջ և թե մեր ազգի մեջ։ Տիրոջ անվան ու Փառքի համար, ամեն։